Այդ շնորհակալությունը բազմաշեր քորթային վերլուծության համար եւ ուղերձի եւ ներկայացման համար շատ-շատ շնորհակալություն։ Օփեք։ Իմի կասեք, ես պստիկ ինչի եկել։ Մեկ-մեկ որ ասեմ խորան, ոչինչ չէ, կներեք։ Արտեմին հիշում եք։ Ինչ եք հիշում։ Բոստոնից։ Վաշինգտոնից է Բոստոն։ Սպիտակ տան մոտից, Washington DC։ Ուրեմն մի հատ թուղթ էր գրել, հիշում եք, որ Սրբազան ջան, չէ՞, այս չարիկին հեռացրու։ Հիշում եք։ Հիմա ուրիշ բան ա ուզում ասել Արտեմը։ Կասես ինչ որ ինձ ասեց։ Բարև ձեզ մարդիկ, իմ անունը Արտեմ Հարությունյանը, ու չկասկածեք, մենք կրելու ենք, ու ես միշտ ձեր հետ եմ լինելու, ես հեսա Ամերիկա եմ գնալու, բայց ես չեմ մոռանա, որ Հայաստանը իմ սիրտ աշխարհն է, ու ես միշտ լինելու եմ ձեր հետ, դա չկասկածեք։ Եվ մենք պետք ա կրենք, պետք ա։ Հոսկերը տասարը, որ ասեցի պտի հետև եմ ես անում են ունը, ինձ ինձ մեծ պարտություններ է պատմել, հիմա շպոտվել է մեր երեխը, ոչ ինչ։ Միատ մեր Արտեմին ջերմ ծափարությունը, որ ես երեխեն եւ մեր մյուս բոլոր երեխաները ըստեղ են բոլորը, որ ես ամբողջ ժամանակահատվածում այսքան մեծացան, ես շատ եմ ցավում, որ այդպես է, մեր այս պստիկը կամ մյուսները ըստեղ են բոլորը, ահա, այս երեխեքը ըստեղ են մեծացել, Ռաֆայելը, Լիան, մյուսները բոլորը։ Ես ինչու եմ ասում շատ եմ ցավում, որովհետև իրենք այս բաների մասին չպիտի խոսեին, չպիտի ասեին, այստեղ չպիտի գտնվեին, կամ մենք չպիտի գտնվեինք ընդհանրապես, բայց հասել ենք այնտեղ, որ բոլորի մեծ ու փոքրի հաշիվ չկա այլևս, կասկած չունենաք, ասում եմ, ես ձեզ հետ եմ, այո։ Երբ ես գնալու։ Մի քանի օրից մեկնելու Արտեմը, դրա համար մոտեցավ առանձին, ինձ ասեց շատ մեծի պես, առանձին բան ունեմ հետդ խոսալու, անկեղծ եմ ասում, եվ ես ամենը պատմեց, եվ դեռ ավելի, ով, եվ
ուզեցի, որ նաև հրաժեշտ տալուց առաջ մեր տղեն նաև բոլորիս խոսի, ինձ առանձին չխոսի, որովհետև այս մարդը այս ամբողջ ժամանակահատվածում մեծացել է այստեղ, ինչպես ասում են մյուս բոլոր երեխեքի հետ միասին, ապրես Արտեմ ջան, Աստված զորացնի քեզ բալի, հետևելու ենք, հա, մենք էլ քեզ ենք, դու էլ կասկած չունենաս, հա, չես ունենա, չէ, չէ, չես ունենա, երկի, երկես, ինչ երկես, հա, հա, ես խավարի մեջ մի շող եմ լույսի, դու իմ կողին նոր պարոսն ես հույսի, մենք միասին ավետիս ենք սպասված, որ կբերենք հայ նոր լուսաբաց, մենք միասին վարգրակ ենք հաշեջ, մենք միասին սպյուր կվեջ հորկու մեջ, բյուս սրտերում չորսը ժեք է դաշված, Հայաստան, հայրենիք ու Աստված, մենք միասին բարգրակ ենք հաշեջ, մենք միասին սպյուրքը վեջ հորքու մեջ, բյուր սրտերում չորսը ժեք է դրված, Հայ, Հայաստան, հայրենիք ու Աստված, ես մի զինվոր եմ իմ ուր հավատքի, դու արվեստի կամ սպորտի կամ մտքի, մենք միասին ընդեմ թերագույնի, մենք զինվորներ ենք մեր երագույնի, մենք միասին վարկերակ ենք հաշեջ, մենք միասին սպյուրքը վեր հորքու մեջ, բյուս սրտերում չորս աժեք է դրված, Հայ, Հայաստան, հայրենիք ու Աստված. Շատ ապրում էր արդեն այդ,